Վարդան Ղուկասյան. Շնորհակալություն, պարոն Հայրապետյան. Շատ կարևոր հարց եմ ուզում բարձրացնել, որ մոտավորապես 10 տարիներ ծառացել է Գյումրի քաղաքի առջև։ Կոնկրետ Գյումրի քաղաքապետարանի առջև, այսպես ասեմ, Գյումրի քաղաքապետարանի ծնվում է 15 սպորտ դպրոցներ, 7 երաժշտական դպրոց, 4 թանգարաններ և 1 տիկնիկային թատրոն, որը Հայաստանի Հանրապետությունում առաջի տիկնիկային թատրոնը ևս ձևավորվել է Գյումրի քաղաքում։ Եվ պատկերացրեք այդ չեղած բյուջեն, որը մոտավորապես 3 միլիարդ դրամ է, մոտավորապես 30-40%-ը բյուջեի գնում է այդ ոլորտների աշխատավարձերի և մնացած հարցերի կապակցությամբ։ Ձեր կարծիքը դրա վերաբերյալ Հանրապետության բյուջեից, մշակույթի և սպորտի նախարարությունից ավելի շատ գումարներ է տրվում, տասնյակ անգամ ավել, մայրաքաղաքին, քան մնացած քաղաքներին։ Ամբողջ Հայաստանի Հանրապետությունը, քաղաքները և գյուղերը միասին այդքան գումար չեն ստանում, ոնց որ մայրաքաղաքը։ Բացի դրանից, հուշարձանների պահպանության վերաբերյալ, մենք ունենք հուշարձաններ, որ 1700 հուշարձան բաց երկնքի տակ։ Երկրաշարժից հետո ոչ մի աշխատանք չի տարվել հուշարձանների պահպանման կապակցությամբ։ Գիտեք, ուրեմն այնտեղ կա զարդաքանդակներ, որ Կովկասում, Թիֆլիսում և Բաքվում չկան։ Այդ զարդաքանդակները Ամիի և Ղարսի մեր հին զարդաքանդակներն են, զարդանախշերն են, որոնք մինչև այսօր պահպանվել են մեր քաղաքում։ Ես ուղղակի ուզում էի, իսկ տուրիզմի մասին ընդհանրապես խոսք չկա, որ խայտարակություն է, Գյումրին ընդհանրապես դուրս է եկել այդ շարքից, ասեմ ձեզ, որ Երևան, Էջմիածին, Կարնի Գեղարդ և հավանական է Ղարաբաղ, ուրախ եմ Ղարաբաղի համար, բայց երկրորդ քաղաքը, որ այդքան հուշարձան կա, Հայաստանի բոլոր քաղաքները միասին, այդքան հուշարձան չունեն, ոնց որ Գյումրի քաղաքը բաց երկինքի տակ, դրա մասին ձեր կարծիքը, ինչ կուզեի լսեի։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Առաջի հարցի մասով ասեմ, որ միանշանակ կիսում եմ այդ մտահոգություն, որովհետև մենք ինքներս էլ տեսնում ենք մարզերի համաչափ զարգացման այս քաղաքականությունն ենք վարում, որովհետև այն խնդիրը, որ ըստ էության բարձրացեց այդ կենտրոնացումը մայրաքաղաք Երևանում, մենք հստակ ուրեմն զարգացման, մարզային զարգացման ռազմավարության մշակման ծրագիր ենք առաջ քաշելու, որտեղ բնականաբար ես որպես առանձին քաղաքականություն մշակող գերատեսչությունների իրույթ չեմ մտնի, բայց օրինակ օրենսդրական դաշտով մենք բյուջետային ֆինանսավորում կարող ենք նախատեսել, ասել այ օրինակ Շիրակի մարզին ինչ-որ սահմանաչափով տոկոս պետք է հատկացվի և այլն, այստեղ բնականաբար պարլամենտը իր խոսքը ասելու է։ Երկրորդ մասով ևս շատ ցավալի հարց եք բարձրացնում, որովհետև միանշանակ բարձի թողի վիճակում են գտնվել պատմամշակութային արժեք ներկայացնող կոթողները, այսինքն այստեղ նաև ևս թեր ֆինանսավորման խնդիր է առաջացել։ Տուրիզմի մասով ևս կարծում եմ առհասարակ աշխարհում կա հստակ տենդենս, երբ մշակույթը տուրիզմին զուգահեռ գնում է, այսինքն ես նկատի ունեմ, որ մարդիկ սկսած մեր հարևան շատ ու շատ երկրներից, օրինակ Թուրքիայում այդ զարգացումը կա, որ նույն գերատեսչությունով են փորձում գնալ առաջ և փորձում են վաճառել, այսինքն կոպիտ ասած այդ իրենց մշակույթը կամ ավելի ճիշտ ասած ճիշտ մատուցել զբոսաշրջիկներին և նա մանավանդ մայրաքաղաքից դուրս։ Հետևաբար տեսնում եմ մեծ հնարավորություններ նաև տուրիզմի և բայց միանշանակ Գյումրու մշակույթի այդ պատմական արժեքների ճիշտ մատուցման շնորհիվ և դրան զուգահեռ, հետևաբար այստեղ ևս բազում անելիքներ կան, միանշանակ գնալու ենք այդ ճանապարհով։